Աշխատանքները կարող ենք համարել ոչ թե ավարտական փուլում, այլ արդեն ավարտված, վստահեցնում է շինարարը, թե որքանով է ամեն ինչ ըստ նախագծի արվել եւ ինչ ունենք այդ ամենի արդյունքում նախագահն է հետաքրքրվում։ Հուշարձանի նախնական տեսքն ու տրամաբանությունը անփոփոխ է։ Ռուսաստանաբնակ Բայրարի աջակցությամբ իրականացված բարեկարգման աշխատանքների շնորհիվ ավելացել են բլրի ստորոտին հարմարություններ այցելուների համար, ցայտաղբյուրներ եւ նստարաններ, աստիճանների շնորհիվ նաեւ վերելքը դյուրին կլինի, ինչպես շինարարության ողջ ընթացքում, այնպես էլ այսօր հուշարձանը բաց է այցելությունների համար տարածքում արդեն նաև հուշանվերների առաջին բացօթյա վաճառակետն է բացվել շինարարական աշխատանքները վերջնականապես 1-2 օրից կավարտվեն մինչ այդ նաև այսօրվա շրջագայության ընթացքում հնչած առաջարկներին համահունչ շտկումներ կարվեն արդյունքներից քաղաքաշինության նախարարը գոհ է այսօր արդեն մենք համարյա թե ավարտել ենք աշխատանքները եւ բավականին նորմալ տեսք է ստացել հուշահամալիրը բավական նշել որ ընդհանուր տարածքում եկանցնկացիա ռոռոկման համակարգ Ինքնակառավարվող ռոռոկման համակարգ եւ բարեկարգվել մեր տեղական շինանյութերը Հուշարձանի բարեկարգումը աշխատանքների նոր ծավալ է ենթադրում նաեւ քաղաքապետարանի համար Հատուկ ծառայություն պիտի ստեղծվի քաղաքապետարանի կողմից ամբողջ այս տարածքը եւ հուշարձանը պիտի վերահսկվի խնամվի Քաղաքապետի ակնկալիքը հուշարձանի այցելուներից է։ Առայժմ կանաչ տարածքները ժապավեններով են պաշտպանվում, ավելի ուշ դրանց նկատմամբ հոգատար վերաբերմունքը որոշիչ է լինելու այս աշխատանքների արդյունքները պահպանելու հարցում։ Պապիկ-տատիկի շրջակա տարածքի հետ կապված նաև հեռանկարային ծրագրեր կան։ Շրջայցի ընթացքում փակագծերը մասամբ են բացվել։ Կա նախնական պայմանավորություն մեր հայրենակիցի հետ, որ Հարակից տարածքում մենք կառուցենք մանկական զբոսայգի, քանի որ մենք մեր քաղաքը կարելի ասել որ համարյա թե զուրկ է մանկական զբոսայգու չկա այդպիսինը։ Այս դեպքում պատասխանատուները դեռ չեն շտապում ժամկետներ հայտարարել, իսկ ահա մենք ենք մեր լեռները հուշարձանի բարեկարգումը 1-2 օրից կավարտվի։ Պաշտոնական բացումը մոտ 1 ամսից է նախատեսվում։ Նուրար Հովսեփյան, Մեհր Մկրտչյան, օր